Հասարակական վայրերը ոչ նպատակային օգտագործել։ Սա հասարակական վայր, այո։ Համարում եմ, ես մեծ կատարել դրա իր կապը։ Մոն վառել է այստեղ։ Ես ասացի կարող է գնալ եկեղեցիում, մոն վառենք, սրքենք, բոլորս էլ սրքում ենք, հասկանում ենք ցավալի գործը։ Ո՞վ ասում փակել։ Ես նոր եմ եկել սուբսակից եկեղեցից բաց։ Եկեղեցիները հիմա փակել ու մարդիկ միգուցե ուզում են միտեղ հավաքվել, իրանց միշտ արտադրել։ Ինչ թվում է, ինչի՞ է։ Մենք դա ինչ չի հետաքրում։ Վատ բան ա եղել, բոլորս էլ գիտեն։ Պատկանությունը հիմա ես կարծում եմ, որ ոստիկաններն էլ նույն ձևի մարդկանց են։ Կարող ենք մոմը վառենք, ձեռները սպայենք, եթե պետք է արգել եք։ Չեք կարա, չէ՞ դա արգել։ Ես նման հայտարարում չի եղել ոստիկանական կողմից, չէ՞ կարող է մոմը վառել։ Դե բավական ճանապարհ է, եթե պետք է արգելվի ձեռը։ Ես ոչ չեմ արգել։ Եթե գիտեք ինչն է արդյոք, որ միչև հիմա չի արգելվել, ի՞նչն է պատճառը, այսօր ինչու արգելվում։ Այդա, եթե ի սկզբանե չթույլատրեիք, չէ՞։ Սա հայազգը ցավում է, դուք ձեր լրագրողություն եք անում, ոչմ ձեր աշխատող եք։ Ես հիմա իմ սիրտը ցավում է, չգիտեմ, չգիտեմ, չեմ կարող ասել, չգիտեմ։ Չգիտեք։ Ես գիտեմ, որ դուք լրագրող չեք։ Ուղղակի։ Դե, ավոն, այսպես պատասխանել է այն, ո՞նա։ Ասում եմ, նախկինում չի թույլատրվել։ Պատասխանել եմ ես։ Չէ, չի պատասխանել։ Խաղոջուն դտում եք։ Ես հիմա տեսնում եք ծառայություն եմ կազմակերպում, դուք։ Ես էլ իմ աշխատանքն եմ կատարում լրագրողական վերջացնեմ, ձեր արդյունք պատասխանը։ Ես ասի կարելի է, ասեցի քա, հենց չի, որ ես առանց հարցի։ Ես չգիտեմ, որ դուք ուզում եք հարցազրույց վերցնել։ Ներկայացա որպես լրագրող։ Հա, բայց ես չգիտեմ, որ դուք հարցազրույց եք ուզում վերցնել։ Ես աշխատանք եմ վերջում սպասեք։ Լավ, ես սպասում եմ։